Եկեք միասին տավարի լեզվով եւ սնկով անչափ համեղ ուտեստ պատրաստենք։ Մեզ հարկավոր է պատրաստել սոխառած։ Ավելացնում ենք սունկը տապակում։ Երբ ջուրը դուրս է տալիս, չենք մոռանում նաեւ ամեն էլ ըստ ճաշակի, ես ավելացրել եմ սև ու կարմիր պղպեղ եւ աղ։ Երբ հյութը սնկի կքաշի, կգոլորշիանա, ավելացնում եմ 1-2 ճաշի գդալ թթվասեր եւ կարող ենք անջատել։ Մեր սունկը պատրաստ է։ Տավարի լեզուն նախապես խաշել եմ եւ կտրատել։ Իսկ թե ինչպես խաշել, կարող եք տեսնել իմ TikTok-յան եւ YouTube-յան ալիքներում։ Ավելացնում եմ այդ մեր անչափ համեղ սունկը եւ առատ հալվող պանիր ենք ավելացնում եւ դնում ենք ջեռոցը։ Երբ վրայի շերտը գեղեցիկ պանիրը հալվել է, թույլ վարդագույն երանգ է ստացել, ուրեմն մեր ուտեստը պատրաստ է, կարող ենք մատուցել։ Իսկ եթե հավանեցիք հոլովակս, բաժանորդագրվեք եւ թողնեք մեկնաբանություններ։ Ի դեպ նշեք, տեսնեմ, տավարի լեզու սիրում եք, թե ոչ։ Գրեք մեկնաբանություններում։